Բարձրացած իրավունք TV տաղավարում հրընկալել են Ազգային Միաբանություն Կուսակցության նախագահ Արտաշես Գեղամյանի շնորհակալություն պարոն Գեղամյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Գեղամյան, հենց այսօր հայտարարվեց նոր նախաձեռնության մասին ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության և արդեն իսկ 6 ուժեր, որոնք հենց կազմ կոմիտեի անդամներն ու հեղինակներն են, հայտարարեցին այս մասին, այդ թվում նաև Ազգային Միաբանություն Կուսակցությունը։ Նախ այս նախաձեռնության մասին, հա, ինչպես եք տեսնում այն, ինչպես պետք է իրականություն դառնա և ինչ ճանապարհով։ Ահ, շնորհակալություն հրավերի համար։ Այսօր, երբ մենք ականատեսնենք, թե ինչ ծայրաստիճան վտանգավոր զարգացումներ են ընթանում մեր տարածաշրջանում, երբ դեռ մեր մեջից չենք թոթափել այն վիշտը, պայմանավորված մեր մեծ կորուստներով Արցախյան պատերազմում կրած, բնականաբար թիվ մեկ խնդիրը, որ պետք է լուծի Հայաստանի Հանրապետությունը քաղաքական դաս կոչվածը, իշխանությունների վրա հույս չկա, դա անվտանգության երաշխավորումն ու ապահովումն է։ Ազգային անվտանգության, պետության անվտանգության ապահովումը բնականաբար միայն և միայն Հայաստանի ուժերով իրականացնել ավաղ հնարավոր չէ։ Եվ ակամայից մտածում ես, ում հետ, հատկապես հաշվի առնելով այն դաժան դասերը, որ մենք ունեցանք սեպտեմբերի 27-ի, նոյեմբերի 9-ի թուրք-ադրբեջանական կողմից սիրական ահաբեկիչների հետ համատեղ սանձազերծված պատերազմի արդյունքում և անգամիսկ ամենա հեռու քաղաքականությունից հեռու մարդը, եթե տրամաբանությունից զուրկ չի կասի, չլիներ Ռուսաստանի Դաշնությունը, չլիներ անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, մենք ավաղ ձեզ հետ միասին ականատեսը կլինեինք հայ ազգաբնակչության նոր սպանդի, նոր գենոցիդի հետ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, դրա տարածքում։ Եվ դրանից հետո գնացող զարգացումները այս անցած ժամանակահատվածում վերստին ապացուցեցին մի պարզ ճշմարտություն, այն է, թուրք-ադրբեջանական հերոսակները դեռ չեն հրաժարվել իրենց բաղձալի, հատկապես Թուրքիայի համար բաղձալի նպատակների իրագործումից, որն է բաղձալի նպատակները, որպես այդպիսին գոյություն չունենա Հայաստանի Հանրապետությունը, ինչը իրենց հնարավորություն կընձեռի հայկական սեպը, որը 45 կիլոմետրանոց մխրճվել է Նախճևան և տվյալ պարագայում արդեն Թուրքիայի, Ադրբեջանի հեպատակության տակ հայտնված Զանգելան, Ջեբրայել, Կուբատլի մեջ, որ դա վերանա, դա հնարավորություն կտա իրենց փայփայած երազանքը, այն է մեծ Թուրանի հիմնումը սկսած ուրեմն Ջիբրալտարից, Հյուսիսային Աֆրիկայով, ընդհուպ մինչև Չինաստանի սաման Սինձյան ույգուրական ինքնավար օկրուգի հետ։ Եվ հայաստանական այդ սեպը անասելի խանգարում է, ուստի պետք էր ամեն գնով հասնել նրան, որ այդ սեպը վերանա, փորձ կատարվեց, բնականաբար այդ փորձը մասամբ հաջողությամբ պսակվեց իրենց համար, որովհետև նրանք համախոտ դավաճաններ գտան Հայաստանի Հանրապետության այսօրվա գործող իշխանությունների մեջ։ Եվ իրենց նպատակը Նախճևանը միացնել հիշատակածը Զանգելանի, Ջեբրայելի, Կուբատլուի հետ, ավելին էլ իրենց հաջողվեց թուրքերին, ազերիներին 105 կիլոմետրանոց Իրանա այն ժամանակ Արցախյան սամանը հիշատակածը շրջանների զավթել, հետ վերցնել, ինչը հնարավորություն կընձեռի այդտեղ տեղակայել Թուրքիայի զինված ուժերին, իսկ Թուրքիայի զինված ուժերը դա ՆԱՏՕ-ի զինված ուժերն են, այսինքն
տվյալ դեպքում անգլոսաքսերի ինչու՞ չէ ցավոք, նաև Իսրայելի նպատակը այն է շրջափակման մեջ վերցնել Իրանը, իրականություն դարավ։ Եվ այս պարագայում վերստին պետք է նորովի իմաստավորենք ինչ էր նշանակում Իլխամ Ալիևի այն թեզը, որ նա 2-3 տարի շարունակ կրկնում է, որ ուրեմն Զանգեզուրը, Երևանը, մեր Սևանը Գյոյչայ է, ասում ինչ է ասում, դա հինավուրց ադրբեջանական հողեր են, որտեվ խնդիրը դեռ մինչև վերջ իրականացված չի։ Եվ այս պարագայում այնինչ ես ասում եմ, բնականաբար ռուս վերլուծաբանները գիտեն, եւ Ռուսաստանի ազգային պետական շահերին խիստ հակասում է, եթե այդ պանթուրանական նկարտումները հանկարծ իրականություն դառնան, այսինքն բացի այն իրողությունից, որ մենք դարավոր բարեկամ ժողովուրդներ ենք Ռուսաստանի Դաշնության ռուսերի հետ, Ռուսաստանի Դաշնության հետ նույն ՀԱՊԿ պայմանագրի շրջանակում ենք Դաշնակից, ԵԱՏՄ-ում ենք Դաշնակից, այսօրվա մարտահրավերներ աշխարհակաղակական ընդհանրացնում են մեր շահերը եւ մեր միութենական միություն մտնելը, խոսքս Ռուսաստան Բելարուս միութենական միությունում որպես ինքնիշխան պետություն անդամակցելը, դա կլուծի Հայաստանի Հանրապետության, ինչու՞ չէ Արցախի Հանրապետության անվտանգության խնդիրները, այդ հարցերը շոշափել, այդ հարցերը մատչելի եւ հասկանալի դարձնելու համար մեր ազգաբնակչության ամենալայն շերտերին կոչված է այս շարժումը, որը այսօր 3 ստորագրվեց հիմնադիր փաստաթուղթը, նախաձեռնությունը, ուր մենք մատնանշել ենք այն մարտահրավերները եւ խնդիրները, որոնք ծառացած են մեր երկրի առաջ եւ որոնց լուծումը հնարավոր է միայն եւ միայն այդ միութենական պետության Ռուսաստան Բելարուս Հայաստանի Հանրապետության անդամակցության շնորհիվ։ Ահա այսօրվա ասուլիսը, այսօրվա հանդիպումը լրագրողների հետ այդ հարցերի պարզաբանման խնդիրներ հետապնդում, ինչը կարծում եմ ստացվեց։ Պարոն Գեղամյան, թույլ տվեք ռուսերենով հարցնել, հա, պատխվատիտ Ռասիա այդ իդեյով։ Вы совершенно уместный и очень актуальный вопрос задаете, подхватит ли Россия эту идею. Давайте вместе порассуждаем. Буквально неделю назад турецкий султан Реджеп Тайип Эрдоган выступил с инициативой о заключении союза между Грузией, Арменией, Азербайджаном, Ираном, Турцией и Россией. Этот союз, если он будет заключен, фактически выдавливает из региона Южного Кавказа Евросоюз и Соединенные Штаты Америки. Потому что если будет союз между упомянутыми 6 суверенными государствами, уже европейцам и американцам здесь нечего будет делать. Естественно, с таким положением никогда не смирится ни Евросоюз, тем более не смирятся Соединенные Штаты Америки, тем более не смирится Израиль, потому что у него не вражда с Арменией или Грузией или с Азербайджаном, непримиримые противоречия с Исламской Республикой Иран. А входя в этот союз 6 государств, Иран будет защищен в известном смысле этого слова. Я почему упомянул об этом? Естественно, чтобы сделать невозможным установление более-менее стабильного мира в регионе, надо будет расшатать изнутри еще не состоявшийся союз. А каким образом? Дестабилизируя ситуацию в одной из стран-участниц предполагаемого союза. Это Иран в основном, и это значит Республика Армения. Потому что у Грузии совершенно
Цесни межгосударственные отношения со странами Евросоюза с одной стороны, с Соединенными Штатами Америки с другой стороны, более того, на повестке вхождения Грузии в Североатлантический блок НАТО. Стало быть, будет сделано все, чтобы дестабилизировать Армению, потому что в Иране это куда сложнее. Там очень жестко пресекаются любые антиправительственные действия. А для этой дестабилизации здесь у них есть своя пятая колонна. Это соросовцы. Это люди, которые на протяжении полтора-двух десятилетий финансировали со стороны Фонда «Открытое общество Армения», которые имеют широко разветвленную сеть интернет-телевидения, широко разветвленную сеть интернет-медиа. И они вдалбливают буквально в сознание неискушенных, особенно молодых людей, да и людей, которые, в принципе, далеки от политики, самые что ни на есть враждебные отношения в восприятии России со стороны обычных граждан Армении. Даже то, что благодаря вмешательству России решительным последовательным действиям президента России Владимира Путина по предотвращению геноцида армянского населения Арцаха, они сейчас в повестку дня включили, что, дескать, Россия преследует единственную цель, значит, лишить суверенитета, лишить армянской государственности два армянских государства. И вся их системная работа, она глубоко продумана. Один телеканал говорит с одной стороны, другой совершенно с противоположной, третье, другие аспекты этих взаимоотношений раскрывает. Но когда ты все суммируешь, если ты не искушен в вопросах геополитики, ты приходишь к тому мнению, что это не было спасением Армении и армянского народа от геноцида, который развязали и уже который геноцид был на стадии реализации со стороны азеро-турецких, турецкой военщины, сирийских боевиков-террористов, ты понимаешь, что единственная панацея от всех этих бед, единственный надежный заслон на предотвращение подобного катастрофического развития для судеб армянской государственности является именно вхождение Республики Армения в союзное государство. Воспримет ли Россия так, как надо? Поверьте, в России очень много светлых умов, которые прекрасно понимают всю опасность экспансионистской политики Турции в регионе, которые прекрасно понимают цену всем турецким обещаниям, которые не новые. Будь они новыми, не было бы до этого на протяжении последних двух-трех столетий 13 русско-турецких войн. И только благодаря мудрости политики российского руководства, дальновидности, они опережают на шаг, на два действия турецких стратегов, которые, конечно же, не самостоятельные, светлые умы в кавычках, вернее, в их представлении, англосаксов, то есть спецслужбы, соответствующим образом Великобритании и Соединенных Штатов Америки, они имеют тщательно разработанные технологии разрушения государств посредством цветных революций или сетецентрических войн, и они это приведут в действие. Чтобы было понятно нашим зрителям, а где моя уверенность, на чем основывается моя уверенность, что я говорю, что Россия поймет. Ваш покорный слуга в течение последнего месяца написал несколько статей, которые первоначально были опубликованы в информационном агентстве «Регнум», и потом они были опубликованы в русскоязычной версии газеты «Яровунг» на интернет-портале газеты «Яровунг».
И что самое интересное, по прошествии 2-3 дней эти же статьи были опубликованы на неофициальном сайте президента России Владимира Путина, который называется PutinToday.ru. Пожалуйста. Я почему такую важность придаю этим публикациям именно на неофициальном сайте президента России? Потому что в этих статьях написано, расписана вся коварность турецкой дипломатии, связанная и обусловленная с их устремлениями о создании великого Турана. И раскрыта та опасность, которая грозит Российской Федерации, если к этим вопросам подойти нескрупулезно. Ну, скажем так, несколько расхлябанно, с учетом того, что куда Турция денется, если что не так. Завтра, послезавтра калибры уже полетят с Каспийского моря не в Сирию, а в Стамбул. И как говорил Андрей Андреевич Громыков на ультиматум, что Босфор и Дарданеллы закроют, такой ультиматум в свое время турки перед Советским Союзом поставили, он сказал, да ничего, ну пару взрывов, и мы пророем, значит, новый канал, соединяющий Черное море со Средиземным, просто после этих взрывов Стамбул может оказаться под водой. Так Россия обладает куда более грозным оружием сейчас, и то же самое может сделать, но дело доводить до этого не надо. И вот эти публикации в PutinToday.ru, где четко обозначено все коварство и далеко идущие экспансионистские цели турецкого руководства, где четко обозначены цели азербайджанского руководства вплоть до захвата территории Зангезура, я уже не говорю Еревана и Севана, конечно же, это месседж нам, что надо уметь отличать дипломатические оценки, данные российским руководством, турецкому руководству от подлинных государственных национальных интересов Российской Федерации, которые в нашем регионе полностью созвучны чаяниям армянского народа, вопросам обеспечения национальной безопасности двух армянских государств. Я вот благодарен, что вопрос был задан на русском, и я на русском имел возможность ответить, чтобы наши многочисленные друзья, будь то в армянской диаспоре, и особенно наши друзья в России, чтобы знали, в данном случае один из соучредителей движения «Сильная Армения» с Россией за Новый Союз, знали, какими мы геополитическими ориентирами руководствуемся, какие цели преследуют создание этого нашего движения. Պարոն Գեգամյան, կարելի ասել, որ մենք այսպես թե այնպես մեծ ընտրության հնարավորություն էլ չունենք, հա, ստեղծված իրավիճակում կամ պիտի դառնանք, այսպես ասած, թուրքական վիլայետ, կամ Ռուսաստանի հետ ունենանք հավասարազոր միութենական դաշինք, եթե դա էլ չստացվի, մնում է Ռուսաստանի գուբերնիայի կարգավիճակում պահպանել մեր գոյությունը։ Դուք մի անգամայն տեղին հարցադրում եք անում և հարցադրման պատասխանը հետևալն է. Այո, ստեղծված աշխարհակաղակական իրավիճակում և աշխարհակաղակական սպասվելիք զարգացումների պայմաններում ես հիշատակեցի, որ Եվրամիությունը և Միացյալ Նահանգները փաստորեն դուրս են մղվել տարածաշրջանից և ամեն ինչ կանեն վերադառնան, Թուրքիայի պանտուրանական նկարտումներ ասեցի, այլ ընտրանք չկա Հայաստանի Հանրապետության անդամակցությանը Ռուսաստան, Բելարուս, միութենական պետության, այլ ընտրանքը պատերազմ է, որը հղի կլինի լրջագույն կորուստներով ընդհուպ մինչև Հայաստանի Հանրապետության պետականական կորուստը, չկա դրան այլ ընտրանք, այլ ընտրանքը կրկնում են պատերազմը, և օր առաջ մենք պետք է բոլոր այս մեր մտորումները կարողանանք
հերոստատեսյան միջոցով, լրատվական միջոցներով, ինչու՞ չէ նաև մարդկանց այդ անմիջական հանդիպումների ժամանակ բացատրենք, հիմնավորենք, որ սա գիտակցված, գիտակցված, ուրեմն եւ եզակի քայլն է, որը երաշխավորում է հայոց երկու պետությունների գոյությունը։ Իսկ ինչ վերաբերում է ինքնիշխանության կորստին, ցավոք սրտի նման պնդումներ անում են մարդիկ, ովքեր չեն ուսումնասիրել, չեն ծանոթացել դեկտեմբերի 8-ին 1999 թվականի Ռուսաստան-Բելարուս նյութենական պետության հիմնման հիմնարար փաստաթղթի հետ, ասազդանի Սայուզնով գասուդարստվո Ռասիի Բելարուս։ Այդ հիմնարար փաստաթղթի երրորդ հոդվածի առաջի պարագրաֆում, երկու պարագրաֆից է բաղկացած, հստակ ձևակերպված է, որ դա, խոսքը Ռուսաստան-Բելարուսի մասին է տվյալ պարագրաֆ, երկու ինքնիշխան պետությունների միության մասին է, ովքեր շարունակում են ինքնիշխան մնալ, միաժամանակ պարտավորվում է փոխադարձ ընդունված պարտավորությունները անշեղորեն կատարեն։ Այսինքն, սա ինքնիշխան պետությունների միության մասին է խոսքը, եւ բնականաբար երբ դու արդեն նյութենական պետությունում ես, Ռուսաստան, Բելարուս, Հայաստան, ապա դու անհամեմատ ավելի պաշտպանված քեզ զգաս, պետության մասին է խոսքը, քան մինչ այսեր, որովհետև երբ Ռուսաստանի Դաշնությունը իր ռազմակոսմիկական ուժերի միջոցով Սիրիայի հյուսիսում ռմբակոծում է տուրկոմանների, իգիլականների, ուրեմն բազաները, նա ասում է, մենք չենք կարող թույլ տանք, որպիսի այդ ահաբեկիչները այդքան մոտենան մեր սահմաններին։ Հիշատակեմ, մինչև Դաղստանի սահմանը 450 կիլոմետր ուղիղ գծով։ Այսինքն, եթե 450 կիլոմետրի վրա չեզոքացնում են, բնականաբար Զանգեզուրում Գորիսից 10 կիլոմետրի վրա հանկարծ երևանյան բարբարով ասած, եթե մեկը լպտա, հողին կհավասարվի, որովհետև արդեն գործ ունեն վտանգ, որը վտանգում է նյութենական պետությանը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը տվյալ պարագայում գոնե առաջիկա 5 տարվա ընթացքում պաշտպանված է, քանի որ այնտեղ նոյեմբերի 9-ի այդ համատեղ հայտարարության ոգուն համաձայն տեղակայված են ռուսական խաղաղապահ ուժեր, որոնք ինչ խոսք երբեք ու երբեք չեն թույլ տա, որ ադրբեջանա-թուրքական ռազմական հրոսակախմբերը կամ սիրական ուրեմն ահաբեկիչները որևէ գործողություն անեն, որը վտանգելու է, կարող է վտանգել ազգաբնակչության խաղաղ կյանքը, ազգաբնակչության անվտանգությունը։ Պարոն Գեղամյան, պարզվեց, որ 26 օր առաջ դեռ պատերազմից ՀԱՊԿ-ից, հա, ՀԱՊԿ քարտուղար ԶԱՍ-ը տեղեկացրել էր Հայաստանին հնարավոր զարգացումների եւ սցենարների մասին եւ ինչ պետք է անի Հայաստանը։ Այդ մասին ըստ էության լռել է իշխանությունը եւ այդպես էլ ողջ 44 օրի ընթացքում չդիմեցին ՀԱՊԿ-ին։ Ինչ է կարծում, հնարավոր էր որևէ կերպ կանխել այն ամենը, ինչ տեղի ունեցավ, կամ գոնե ավելի նվազ կորուստներով դուրս գար այդ իրավիճակից։ Այս իշխանությունների պայմաններում դա ոչ միայն սпасել էր, այլ դա հետևանքներ այն որոշմանը, որը 2.5 տարի առաջ հավաքական արևմուտքը, իդեմս հիշատակած ուրեմն Մեծ Բրիտանիայի եւ Միացյալ Նահանգների, Թուրքիայի միջոցով իրականացրեցին, այդ ամենը արվել էր, որ կրկնում եմ, թուրքերը կարողանան գրավել ուրեմն
հայկական իրանական սահմանը, հայկական սահման ասելով տվյալ դեպքում ես նկատի ունեմ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգության գոտին Զանգելան Ջեբրայել Կուբատլի, որը սահմանամերձ է Իրանի Իսլամական Հանրապետության հետ 105 կիլոմետր ցամաքային կապ ունի։ Իրենց անսահման պետք էր թուրք ազերիներին, իսկ ավելի շատ բրիտանացիներին, ամերիկացիներին և իսրայելին, որ այդտեղ հետագայում տեղակայվեն ՆԱՏՕ-ի զորքեր։ Իսկ Թուրքիան մենք գիտենք ՆԱՏՕ-ի անդամն է և այս տարածաշրջանի վերահսկումը ՆԱՏՕ-ի կողմից իրականացվում է Թուրքիայի միջոցով։ Ահա դա կանխատեսված և կանխամտածված էր նախորոք բերել ապազգային տարրերի Հայաստանի Հանրապետությունում իշխանության, ոչ մի բանի առաջ չկանգնել իրանց իշխանության բերելու ճանապարհին, թե ֆինանսական, թե ուրեմն ինֆորմացիոն, ցանկացած ոլորտում իրականացնել արդեն իսկ լրիվ մշակված ուրեմն գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիաները, որոնք կիրառվել էին լինի դա ուկրաինական Մայդանը, լինի դա Ռևոլյուցիա Ռոզ Վարդերի հեղափոխությունը Վրաստանում, լինի դա Կակաչների հեղափոխությունը Ղրղստանում, շլիֆովկա էին արել բոլոր ընդդեղի թերությունները, բյուրեղացրել էին և դրա համար այսպես ստացվեց, որ եկավ, իսկ Նիկոլը եկավ, ինչի հենց Նիկոլը, այն պարզ պատճառով, որ դեռ ևս 2001 թվականին իր կողմից խմբագրվող հայկական ժամանակթերթում հոդվածներից մեկում նա ուղղակի գրել էր, ինչ եք դուք խոսում Լեռնային Ղարաբաղի ազատագրման մասին, այնտեղի անվտանգության գոտու ստեղծման մասին և դուք Հայաստան երկիրը չեք կարող պաշտպանեք, այսինքն դեռ 2001 թվականին նա ասեց, դրա մասին ոչ միայն ասեց, գրեց, դրանից հետո գետ մեկ ելույթ դուք չեք տեսնի արդեն վարչապետ դարած պարագայում, որ նա հերքեր իր այդ թեզը, չի եղե դա, ավելին Ազգային ժողովի քննարկումների ժամանակ պատգամավորներից Արման Սաղաթելյան ուղղակի երբ դա ցիտեց, ասեց հնարավոր չի բան, այդ մարդը լավ է, պատրաստված էր Արմանի մասին խոսք, նա թերթը պատճանահանած բերեց ցույց տվեց, դրա մասին ձեր խոնարհ առան քանիցս գրել է, բարեբախտաբար սա այն դեպքն է, որ հիմա չէ կան քաղաքական գործիչներ կոնյունկտուրայից ելնելով ասում են, դե ես դրա մասին հլի երբ է ասը, որտև ում դարդնակտրվե հիշի ես ինչը, երբ ես հարցի շուրջ ինչ ասեց, ձեր խոնարհարան ամեն տարի բոլոր իմ ելույթներս հրապարակում եմ առանձին գրքով, սա 2020 թվականի իմ հոդվածների, հեռուստաելույթների թղթի տված հերթական ժողովված ունեթվով 17-րդը։ Եվ այնտեղ քանիցս կա բոլոր այն հարցերի մասին, ինչը հիմա ես հնչեցնում եմ, ավելին դեռ այն ժամանակ վերնագրել եմ Արմենիա և Արմենի նաձյորնը զաշիշինի, ռադմ սրասի Հայաստանը և հայերը հուսալի օրեն պաշտպանված են Ռուսաստանի կողքին։ Ասացես նաև, որ ծայր աստիճան վտանգավոր փուլ է մտնում մեր պետականությունը, փուլ, որտեղ մենք նախ և առաջ պետք է երաշխավորենք և ապահովենք ազգային պետական պետականության անվտանգությունը և բոլոր մեր գործողությունները պետք է վերջնանպատակ ունենան այդ խնդրի հնարավորինս ոչ ցավոտ լուծման համար։ Ահա այս մեր շարժումը, որ այսօր արդեն մամուլի ներկայացների ներկայությամբ ասեց իր հիմնախնդիրներ, ուղղված է հենց այս խնդրի լուծմանը և բնականաբար կունենա մեծ ապագա, կունենա մեծ ապագա, որովհետև այն բխում է ոչ թե այս կամ այն կուսակցության շահերից,
ոչ թե այս կամ այն քաղաքական խմբերից խմբավորումներից սորոսական այս կամ այն ուրեմն շրայլորեն ֆինանսավորվող կազմակերպություններից այլ բխում է Հայաստանի Հանրապետության Արցախի Հանրապետության կենսագոյության ապահովման խնդիրներից դրա համար մենք մեծ աշխատանք ունենք, անելիքները շատ են եւ ես ներքին խորը համոզմունք ունեմ, որ լուսաբաց է գալու Հայաստանի Արցախի pedagogical-ի վրա եւ լուսաբաց է գալու է ոչ թե արևելքից, արևային դերեցակում, այլ հյուսիսից։ Պարոն Գեղանյան, ինչու հայրենիքի փրկության շարժմանը հաջողվեց փրկել հայրենիքը։ Ըստ էության ժողովուրդը չհամախմբվեց, չմոբիլիզացվեց, հա, ոչ այդ շարժման շուրջ, ոչ ըստ էության իշխանության։ Գիտեք, մի հերոստահաղորդման ժամանակ ես իմ կոլեգաների քաղաքական դաշտի առումով արածներին գնահատական տալը դա անլուրջ կլինի, սխալ կլինի ի սկզբանե, բայց մի բանը հստակ կարող եմ ասել։ Յուրաքանչյուր շարժում, քաղաքական շարժում, հատկապես կուսակցությունների միավորում դատապարտված է հաջողության այն պարագայում, եթե գեր խնդիր է դնում, գեր խնդիրն էլ ձևակերպում է ազգային անվտանգության, պետական անվտանգության հրամայականը, ազգային պետական անվտանգության հրամայականը, դա իր մեջ պետք է ներառի ռազմական անվտանգություն, տեղեկատվական անվտանգություն, պարենային անվտանգություն, տնտեսական անվտանգություն, ուրեմն այդ ամենը երբ հստակ գրված է, պետք է ամեն այդ բաղկացուցչի հետևում նշվի, ում միջոցով է դա հնարավոր, ընդունենք ռազմական անվտանգությունը, ուրեմն կա ՆԱՏՕ, կա ՀԱՊԿ, կա Թուրքիա ՆԱՏՕ-ի անդամ, կա Ռուսաստանի Դաշնություն, Հայաստանի հետ համատեղ ՀԱՊԿ-ի անդամ, ուրեմն դա Ռուսաստանի հետ, ուրեմն գրեցինք, որ ստեղ էս հարցում, ուրեմն Ռուսաստանն է մեր գերիշխող դաշնակիցը, տնտեսական անվտանգություն։ Ես հպանցիկ կանցնեմ, մանրակրկիտ վերլուծություններ անշուշտ ունեմ։ Ընդամենը նայում եք Հայաստանի առևտրաշրջանառություն ծավալները, 40%-ը դեռ ավելին գալիս է ուրեմն ԵԱՏՄ-ին, 36-ից 37%-ը գալիս է Ռուսաստանին։ Ապրանքաշրջանառության մասն է խոսքը։ Եթե վերցնում ենք Հայաստանի արտահանումը եւ Հայաստան ներմուծումը, ելի 30-ից 40%-ը բաժին է ընկնում Ռուսաստանին, կնշանակի մեր գերխնդիրն է, չէ՞, այդ շուկան ընդլայնել, որ մենք կարողանանք ավելի շատ մեր արտադրանքը արտահանենք, որ մենք կարողանանք ավելի ջուրին գնով ներկրումն անենք, մասնավորապես էներգակիրների, ինչի կարիքը շատ մեծ է։ Ուրեմն տեղ էլ գրեցինք Ռուսաստան, տեղեկատվական ուրեմն անվտանգություն, այդ բոլորը գրելուց հետո մենք ձեզ հետ միասին տեսնում ենք պլյուսերը և հնարավոր վտանգներն ու բան, և դրանից ելնելով ասում ենք այս դրականի և բացականի առումով, որ գործիքն է անհրաժեշտ հայոց պետականությանը, որ հնարավորինս առանց կորուստ հաղթահարի այս ծայրաստիճան վտանգավոր վիճակը, գործիքը լինելու է այն, որ ձևավորվի այնպիսի օրենսդիր և գործադիր մարմին, որը ընդունելի կլինի իր ծրագրային աշխարհաքաղաքական մոտեցումներով Ռուսաստանի Դաշնությանը։ Ինչի հենց Ռուսաստանի Դաշնությանը և առաջի հերթին Ռուսաստանի Դաշնությանը, իմ վերը հիշատակած վերլուծությունների հիման վրա։ Իսկ հիմա մենք ունենք ճիշտ հակառակ պատկերը, ունենք ռուսատյաց վարչապետ, ունենք սորոսական գերիշխանություն ունեցող ազգային ժողով,
ունենք իրենց հենարանը, որը մի կողմից հիշատակած է սորոսականներին, մյուս կողմից աղանդավոր կրոնական ագրեսիվ տոտալիտար սեկտա է, կյանքի խոսքը, եւ երրորդ կողմից LGBT ուրեմն հանրույթը։ Բնականաբար այս բոլորը պետք է բացատրվի ժողովրդին եւ ասվի, խնդիրը նա չի, Նիկոլը պետք է գնա, խնդիրը նա է, որ օբյեկտիվորեն Նիկոլի եւ հիշատակած թմի արկայությունը հանգեցնելու են Հայաստանի պետականության կորստին։ Հիմա այս վերլուծությունը դուք լսել եք մեր կոլեգաների կողմից, այդքան միտինգներ են անում առարկայական։ Նրանք գնահատում են շատ ազնիվ, շատ համարձակ, շատ սուր, այս իմ հիշատակած, եւ դա կարելի անվերջ շարունակել ավելի մանրակրկիտ կերպով, այս իմ հիշատակած բաց թողումների հետևանքների հետ են կռիվ տալիս։ Պատճառները վեր չեն հանում, ինչի վեր չեն հանում։ Հավանաբար որոշ քաղաքական ուժեր ուրիշ աշխարհակաղակական ընկալումներ ունեն, նրանք չեն կարող ուղղակի ասեն, որ միայն եւ միայն Ռուսաստանը, որովհետեւ իրենց պատկերացմամբ Հայաստանին անհրաժեշտ է Եվրոպայի հետ ավելի մերձեցման, զարգացման ճանապարհը, մյուսը Միացյալ Նահանգների, մյուսը հավաքական արևմուտքի հետ։ Վազգեն Մանուկյանն ասում էր, որ Ռուսաստանը հարմարավետ պարտներ է։ Գիտեք, հարմարավետ կարող է առևտրային գործընկեր լինի, երբ պետության բախտի եւ ճակատագրի մասին է խոսքը գնում, կա Ռուսաստանը անվտանգություն երաշխավորող եւ ապահովող դաշնակից է ոչ թե պարտներ։ Թե ոչ, եթե ոչ, ապա ով, այդ հարցի պատասխանը չեն տալիս։ Իսկ մարդիկ ինչ կանել, հեռու լինեն աշխարհակաղակական վերլուծություններից, իրենք բնազդով զգում եւ հասկանում են գենետիկական իրենց կոդը, հուշում է իրենց, որ Ռուսաստան է, եւ էլ չասեմ փոքր ինչ, այսինքն դա փոքր չի, լուրջ հարցադրում։ Այսօր Հայաստանի Հանրապետություն արտասահմանից ֆիզիկական անձանց բանկային համակարգի միջոցով փոխանցվող գումարների մաքուր մուտքերի մասին է խոսքը, կասեմ ինչ է դա, 50%-ը եւ ավելին բաժին է ընկնում Ռուսաստանին։ Այսինքն մարդիկ, մեր հայրենակիցները աշխատում են Ռուսաստանում, իրենց աշխատավարձի որոշակի մասը ուղարկում են իրենց բարեկամներին, հարազատներին, որոնք Հայաստանի Հանրապետությունում են։ Այս տարի առաջի 10 ամիսների տվյալները կան հիմա կենտրոնական բանկի տեղեկագրում։ Փոքրինչ, այսինքն փոքրինչ է, 240 միլիոնի չափով զուտ ներհոսքը դոլարի մասն է խոսքը, Ռուսաստանից պակասել է, բայց էլի առաջնությունը Ռուսաստանինն է։ Այսինքն եթե մենք զրկվում ենք այդ շուկայից, իսկ դա աշխատուժի շուկա է, մերոնք որ գրում են, նրանք ընդեղ աշխատանքով ապահովում են, զրկվում ենք, ապա շնչահեղձ է լինում երկիրը, որովհետև Հայաստանի Հանրապետության տնտեսության վճարային բալանսը, պլատոժնի բալանսը հսկայական ճեղքվածք կունենա, եթե այդ հիշատակածը 10.470 միլիոնա զուտ ներհոսքը դոլար Ռուսաստանի չգա, որովհետև ինվեստիցիաներ չկա, ներդրումներ չկա, 1.400 միլիոն էլ 10 ամսվա առևտրի բացական սալդոներ, այսինքն փող չի ունենա Հայաստանը, որ պարտքերի դիմաց վճարի այդել այն պարագայում, երբ 8.400 միլիոն արտաքին պետական պարտք ունի, իսկ եթե փող չունի, ինչ պետք անի, պետք է հաստոցը միացնի, դրամ տպի, դրամ տպեց, որը ապահովված ճապրանքային ծածկույթով, էլ չեմ ասում ոսկով, ոսկու էկվիվալենտը վաղուց են հրաժարվել, բնականաբար դրամի արժե զրկում է լինելու, դրամի արժե զրկումը ինքնստինքյան արժեզրկման համաչափ բարձրացնելու է ներմուծվող ապրանքների գինը, ռոզնիչնեցինը, սպառողական գները,
Այսինքն կենսա ինֆլացիա է լինելու։ Իսկ ինֆլացիան անվանում են տնտեսագետները նալոգ նա բեդնես։ Այսինքն այլ ավելի է վատթարանալու ժողովրդի կենսապրուստը, կենսամակարդակը, որովհետև այսօր եթե պաշտոնական տվյալներով մի մեթոդաբանությամբ 23%-ի չափով է աղքատությունը, կրկնապատկվի։ Կրկնապատկվելու դեպքում մարդիկ սովամահ չլնելու համար պետք է որոնեն իրենց փրկության ուղիները։ Փրկության ուղիները արտագնա աշխատանքն է Ռուսաստան, որը իր հետևից կբերի Հայաստանի Հանրապետության դատարկումը։ Ահա այս բոլոր հարցերը, երբ վեր ես լուծում և դրանից հետո գալիս ես մեկ այլ եզրակացության, որ այլ ընտրանք կա Ռուսաստանի հետ մեր ձեցմանը, կնշնակի կամ դու ի սկզբանե ինչ որ օտարի քաղաքական պատվեր ես կատարում, կամ դու խորամուխ չես լինում պատճառահետևանքային այն կապերի, որոնք հաշվի չառնելով դու երկիր պայել չես կարող։ Ցավոք սրտի ես տնտեսագիտական, աշխարհաքաղաքական վերլուծություններ և ոչ միայն վերլուծություններ, թղթին տրված ուրեմն գնահատականներ չեմ լսել։ Մինչդեռ կրկնում եմ այն ինչի համար միավորվել է դաշինքը, նպատակները 17-ի, նպատակները ինչ խոսք ազնիվ են, նպատակները օր առաջ Նիկոլին հեռացնելն է, ինչի մասին ես գրքեր եմ գրել նշանակման օրվանից ի վեր։ Փառքաստու այդ գրքերս կան, այդ ուրեմն հոդվածները կան, ըստ որում բարեբախտաբար նաև Ռուսաստանի դաշնային տեղեկատվական ռեգնում գործակալության էջերում, այդ դա է հավանաբար պատճառներից մեկը, որը երբ զգացմունքայինությունը ընկալման ժամանակի ընթացքում բթանալ ունի, կյանքն է այդպիսին, երբ այդ զգացմունքայինությունը փոքր-ինչ հանապազորահացի որոնման պայքարում երկրորդական պլան մղվեց, դրա համար սակավություն եղավ մարդկանց։ Պարոն Գեղամյան, ի վերջո հրաժարական։ Եվ շատ ներեղություն, շատ ներեղություն։ Եվ հետո, եթե շարժման ես ժողովրդին ոտքի հանում, դու պետք է կարողանաս, և դա ամենադժվար խնդիրն է, ամեն մարդու ոչ թե խոսքով ոնց Նիկոլն էր ասում այդ որոշողը դու ես, այլ ասես խոսքի օրինակ Արագածոտնի մարզի ապարանի համայնքի ժողովուրդ, քու առաջ դրված է այս խնդիրները գյուղատնտեսության ոլորտում, փոքր բիզնեսի ոլորտում, մյուստեղ, որ ամեն մարդ նախ հասկանա իրանից ինչ են ուզում, բացի Նիկոլ Դավաճան բղավելուց, որ հասկանա, որ իր վրա պատասխանատվություն կրի, որ ինքն էլ մասնակցություն պետք է ունենա երկրի փրկությանը, ոչ թե կարգախոսերով, այլ իրեն համար, իր համար նախատեսված, կոնկրետ իր համար հասկանալի և մատչելի բնագավառում։ Այ եթե դա հաջողվի մեզ, ուրեմն համոզված եղեք, որ անցնցում մենք Հայաստանի Հանրապետության պետականությունը դուրս կբերենք, ուրեմն ամենաանվտանգ նավահանգիստը։ Ինչ է լինելու Արցախի հետ, հա, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման տեսլականը որն է։ Հայրենիքի փրկության շարժման վարչապետի Թեկնածու Վազգեն Մանուկյանը խոսում էր ռևանշի մասին, դուք ունեք տեսլական, թե ինչ ճանապարհով եւ ինչպես եք։ Ուրեմն այն տեսլական, երբ դու գիտես մի ամբողջ պետության, իսկ մեր պարագայում երկու պետությունների ճակատագրի բախտի մասին է խոսում, և եթե այդ քո տեսլականը իրականություն դառնալու հիմքեր ունի, դու դրա մասին չպետք է հաղորդես ու հայտնես, որովհետև ամենայն ուշադրությամբ ազերիներն ու թուրքերը չէ, գունավոր հեղափոխությունների ռազմավարները այդ բոլորը ֆիքսում են, վեր են լուծում, և հակաթույնը համոզված եղեք,
տեղում կանեն եւ այդ հակաթույնը իրագործողները կլինեն նաեւ մարդիկ, ովքեր ատում են Նիկոլ Փաշինյանին, չգիտակցելով, որ դրանով հակառակը երկարաձգվում են տվյալ դեպքում ոչ թե Նիկոլի կյանքը, այլ Նիկոլիզմի ստեղծված ուժերի դասավորության կյանքն են երկարաձգում, ես նկատի ունեմ ազգային ժողովում, ես նկատի ունեմ գործադիր մարմնում, կառավարություն։ Այս առումով Վիտալի Բալասանյանի լավատեսությունը կիսում եք, որ այն ամենայնիվ տարածքներ վերադարձնելու հնարավորություն կա։ Վիտալի Բալասանյանը այն եզակի մարտական հրամանատարներից է, որը նախ փայլուն տիրապետում է ռազմաքաղաքական և ռազմաաշխարհագրական իրավիճակում, որը ստեղծվել է այնտեղ, և նա լուրջ անձնավորություն է, նա հավելյալ ինքնահաստատման ուրեմն խնդիր չունի և կարիքը դրա չունի, և ամենևին պատահական չի, որ նա ասեց, օրը կգա, ժամանակը կգա, ես կասեմ, այսինքն մոտեցման առումներով ինքը Արցախի ընդհանուր երկրի, տեսնում եք, համընկավ, ճիշտ է, օրը կգա, նա կասի, համենայն դեպս խոստովանենք, որ դա հնարավոր կլինի նաև այն ժամանակ, երբ մենք ձեզ հետ միասին ականատեսը կդառնանք, երբ Ռեջեփ Թայիփ Էրդողանը իր կայսերապաշտական նկարտումների ճանապարհին աններելի սխալներ թույլ կտա, կգործի մի կողմից Ռուսաստանի Դաշնության հանդեպ, մյուս կողմից Միացյալ Նահանգների և Եվրամիության հանդեպ։ Իսկ այդ օրը կարող է գալ, որովհետև ինչքան պետք է ստոր ու աձերժիմի լինի մարդ, որ Բաքվի այդ իրանց ռազմական շքերթի ժամանակ ասի կլուսավորվեր ու կփառավորվեր Էնվեր Փաշայի և Նորի Փաշայի ոգին, այսինքն մարդկանց, ովքեր դահիճներ են, և նա պետք է խրախուսել, շարունակի այդ գծով գնալ, որ իրան կբերի ճիշտ այն նույն վաղճանին, ինչին բերեց Էնվերին, Ջեմալին, Նուրին, այսինքն կփակվի Օսմանյան կայսրության, նորովի նեո-Օսմանյան կայսրության, նորովի հիմնման այդ վտանգավոր, աշխարհի համար վտանգավոր մղձավանջային երազանք։ Տարին ամփոփում ենք և ըստ էության ամանորյա ուղերձը հղելու է Նիկոլ Փաշինյանը, հա, անկախնանից, որ բոլորն ասում էին, որ ամանորը պետք է նշենք առանց Նիկոլ Փաշինյանի, որքան դեռ կարող է այս իշխանությունը իր գոյությունը երկարացնել, և արդյոք արտահերտ ընտրությունները այս իշխանության վերարտադրության հնարավորություն ստեղծում են, թե ոչ։ Գիտեք, երբեմն կամա թե ակամա մեր հարգարժան լրատվամիջոցները արհեստականորեն բարձրացնում են Նիկոլ Փաշինյանի կորսված վարկանիշը։ Եթե 17 կուսակցություն միշտ նույնն է ասում Նիկոլ, Նիկոլ, բանել սովորական քաղաքացին էլ ասում է, արա դե այդ կան խեք վարված Նիկոլից, ստեղ չի կարգախոս թիվ մեկը պետք է լինի, ստեղ թիվ մեկ կարգախոսը պետք է լինի հայոց պետականության փրկության հարցը, և այդ փրկության ճանապարհին անհրաժեշտ գործողությունները, այդ անհրաժեշտ գործողությունների մեջ, եթե ոչ առաջինը, ապա հաստատ երկրորդը Նիկոլին օտարելն է իշխանությունից, ազգային ժողովի լուծարելն է ուրեմն և նոր ընտրությունների կազմակերպումն է, որ ասում են առանց Նիկոլի, հա լավ, Նիկոլը գնաց, եկավ, պարկեշտ մի անձնավորություն, չարատավորված պարկեշտ անձնավորություն։ Իսկ ինչ եք կարծում, սորոսականները, որոնք 88 պատգամավոր են ազգային ժողովում, նրանք այդ պարկեշտ անձնավորության համար պայմաններ կստեղծեն, որ նա հանգիստ գործի, իհարկե ոչ, հակառակը, ամեն ինչ կանեն, որ ձախողի, որ ասեին Նիկոլին էի կանոն ասում, ես էլ ձեր երաշխավորածը,
Ոստի եւ պետք է մենք մի քիչ մի երկու քայլ առաջ տեսնենք եւ ազգային ժողովի լուծարման հարցը գերխնդիր պետք է դառնա, որտեղ մենք պարլամենտական երկիր ենք գործող համանդրության համաձայն եւ պարլամենտն է որոշիչը։ Ուրիշ բան որ հիմա պարլամենտը երկրորդ պլան է մղված, որովհետեւ Սաղ Նիկոլի հատընտիր ջոկազներն են Սորոսի եւ համապատասխան արևմտյան դեսպանատների թելադրմամբ։ Մենք այստեղ պետք է ճիշտ կողնորոշվենք։ Ուրիշ բան որ ժամկետները կարող է սուղեն, ուրիշ բան որ ասում են ժողովուրդը այնքան ձյուրագրգիր է, կարող է ուրեմն ճիշտ ընտրություն չանի, հենց քաղաքական ուժերն են նա համար են, որ կարողանան այս ձյուրագրգիր իրավիճակում ամեն մարդու սրտի գիտակցության բանալին գտնեն, գտնեն խոսելով մարդկանց համար հասկանալի լեզվով եւ թողեն ընտրությունը իրենք անեն։ Նիկոլի հետ են ուզում Հայաստանի կործանումը տեսնեն, թե առանց Նիկոլի ուզում են Հայաստանի վերածնունն ու փրկությունը տեսնեն։ Դա արդեն զուտ քաղաքական գրագետ կառուցված պայքար է, հեշտ է լինելու, իհարկե ոչ, որտեվ Նիկոլը ընդամենը գործիք է, հիշատակածս աշխարհակաղակական կենտրոնների զինանոցում, որ իրագործում է, կամրջում է սորոսականներով, զանազան ժողովրդավարական ինստիտուտներով, ավաղ նաև ուրեմն ՆԱՏՕ-ով, ինչի ասեցի, ավաղ ՆԱՏՕ-ով, դուք պատկերացնում եք, ուրեմն երբ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը ներգրավում է Թուրքիան, ներգրավում է ահաբեկիչների, ադրբեջանա արցախյան պատերազմ, բացարձակապես ոչ մի վերաբերմունք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը տվյալ պարագայում Յենս Ստոլտենբերգը չի արտահայտում, ՆԱՏՕ-ն համատեղ ոչ մի որոշում վճիռ չի կայացնում սանձելու իրենց անդամներից մեկին։ Մինչդեռ երբ Տրամփը գնաց բարովի, մնաց բարովի սանկցիա Թուրքիայի նկատմամբ կիրառում, սանկցիայի արդյունքում եկեք տեսեք ընդամենը 4 պաշտոնյա են թուրքական տուժելու, հատուկ հայտարարություն անում Ստոլտենբերգը, 5000 մարդ ընդդեմ զոհվել է, կես բերան-բերանը չբացեց, չդատապարտեց, 4 թուրք պաշտոնյայի զրկում են Ամերիկա գնալու հնարավորություններից, իրանց ֆինանսական ուրեմն ակտիվներն են սարրացնում, բան հատուկ վերաբերմունքի արժանում։ Այս բոլորը պետք է գիտակցել սառնասրտորեն, մարդկանց բացատրել, որ ոչ ոք ոչ մի իլյուզիայի կամ ինքնահանգստացման թմբիրում չլինի։ Ավաղ իդեմս Նիկոլի մենք ունենք այն գործիքը, որով աշխարհակաղակական հայտնի կենտրոնը ուզում է իրականացնել իր քաղաքականությունը։ Վեշնանպատակ առաջի փուլի դանա է Ռուսաստանի Դաշնությունը օտարել Հարավային Կովկասից, աստված մի արասցե, եթե դա իրենց մոտ հաջողվի, երկրորդը կլինի ուրեմն Հյուսիսային Կովկասը, որտեղ մահմեդականներ են, սունի մահմեդականներին հիմնականում, հիշատակածս նույն Դաղստան, Ինգուշեցիա, Չեչնիա, Կաբարդինա Բալկարիա եւ այլն, երկրորդը մասնատել Ռուսաստանը, որովհետեւ հումքային սով է լինելու աշխարհում, իսկ այդ հումքային սովը բնականաբար արևմուտքը կարողանա համալրել միայն եւ միայն Ռուսաստանի անծայրածի, Ռուսաստանի ընդերքի ուրեմն անխնա շահագործման։ Ճիշտ եմ հասկանում, որ ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ շարժումը չի ներկայացնելու այլ ընտրանքային վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանին կամ Վազգեն Մանուկյանին, այլ ներկայացնելու է ծրագիր եւ անվտանգության ու փրկության ճանապարհ։ Մի անգամայն ճիշտ եք, որովհետև նորից ու նորից եմ կրկնում, կարևորը մարդիկ հասկանան, թե ինչ մարտահրավերներ են, այդ մարտահրավերների լուծման ճանապարհները եւ մեր բնական դաշնակիցները թե ովքեր են, դա պարզելուց հետո, հասկացնելուց հետո պետք է ասվի, իսկ ինչ գործիքով եւ ումով ենք սա անում, նոր արդեն համ գործիքը ի հայտ կգա, գործիք ասելովի նկատի ունեմ,
վարչապետ ընտրություն, թե ազգային ժողովի լուծարում եւ թե անհատները բնականաբար մինչեւ այդ ծրագիրը իրականացնել, հրապարակելը, մանրակրկիտ բացատրելը, նորից եմ կրկնում, ամենա ամբասիր վարչապետը այս ազգային ժողովի կազմով ոչ մի լավ բան չի կարողանի, որովհետև նրանք ինքնուրույն չեն, նրանք սորոսականներ են, նրանք սпасելու են ինչ են օվկիանոսի այն կողմից կամ մարախլապա տալբիոնից ինչ հրանգներ են իրենց տալու, որոնք ճիշտ հակոտնյա են Հայաստանի Հանրապետության պետական եւ աշխարհակահաղական շահերին։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։